Բարև ձեզ։ Ուրեմն կան 3 հիմնական մոտեցումներ, թե ինչպես կարելի է ինֆորմացիա կամ data պահել browser-ի մեջ՝ օգտագործելով local storage, session storage եւ cookies։ Եվ այսօր մենք խոսենք այդ 3 մոտեցումների մասին եւ իհարկե իրենց տարբերություններ։ Okay, ուրեմն եթե մենք ուզում ենք ինֆորմացիա գրենք browser-ի մեջ, մի վարիանտը դա օգտագործել local storage։ Ինչպես ենք դա անում, ուրեմն մեր JavaScript-ում, որը աշխատում է browser-ի մեջ, գրում ենք local storage, որը global փոփոխական է, որը browser-ը մեզ տալիս է, եւ ինքը իրեն կցած ունի տարբեր ֆունկցիաներ, որից մեկը կոչվում է set item։ Երբ որ իրենք անցում ենք, ուրեմն փոխանցում ենք բանալի անուն, օրինակ hello, եւ ինչ որ տեքստային արժեք, օրինակ world։ Խնդրեմ, հիմա եթե սա աշխատացնեմ, խնդրեմ, ինքը գրվեց local storage-ի մեջ։ Հիմա նույնպես մենք կարող ենք այդ ինֆորմացիան կարդալ, դենց որ կարող ենք ասենք get item, իր արդյունքը alert անենք, այսպես, եւ run անենք։ Ես ինչպես տեսնում եք, մենք ստացանք world։ Հիմա մենք նաեւ այս ինֆորմացիան կարող ենք ուսումնասիրենք dev tools-ում, դենց որ եթե dev tools-ը բացենք, մտնենք application tab-ի մեջ, եւ ուրեմն ձախի վրա այստեղ տեսնում եք գրածա storage եւ կա local storage, session storage, cookie եւ որոշ ուրիշ ինչ որ ինֆորմացիա, չէ՞։ Ուրեմն local storage-ը եթե մենք բացենք, ինչպես տեսնում եք, local storage-ի տակ կա rubmeschian.com, այսինքն մեր կայքի անունն է։ Ինչու է նշված մեր կայքի անունը։ Հիմա կբացատրեմ։ Ուրեմն երբ որ սխում ենք այդ կայքի վրա, մենք տեսնում ենք, որ իմեջ կա hello world։ Ինչի է նշված այդ կայքի անունը, որովհետև պատկերացեք, մենք գնում ենք մի հատ լրիվ ուրիշ կայք, օրինակ armenia.am, հա, օրինակ, որը ինչ որ ուրիշ կայք է, եթե իրա ուրեմն local storage-ը ուսումնասիրենք, տեսնում ենք, որ իր local storage-ի մեջ չկա rubmeschian.com, այլ կա այս կայքի անունը armenia.am։ Եվ երբ որ իր մեջ մտնում ենք, տեսնում ենք, որ local storage-ը դադարք է, օքեյ։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ երբ որ մենք գրում ենք ինֆորմացիա rubmeschian.com-ից, այսինքն JavaScript-ի մեջ մենք աշխատում ենք, բայց rubmeschian.com կայքի մեջ, այն ինֆորմացիան, որ մենք գրում ենք, հասանելի չէ ուրիշ կայքերից, հա, սա security-ի համար է, որ ուրիշ կայքերը այս կայքի ինֆորմացիան չկարդան։ Դա շատ կարևոր դետալ է, եւ բոլոր ուրեմն storage այդ մեթոդները, այսինքն local storage, session storage եւ cookies, հարգում են այդ սահմանը, այսինքն ցանկացած այդ storage-ներից, երբ որ մենք գրում ենք, ուրիշ կայքերից չեն կարող այդ ինֆորմացիան կարդալ, օքեյ, դա կարևոր է։ Օքեյ, ուրեմն local storage-ում մեզ հնարավորություն է տալիս ինֆորմացիա ավելացնել set item-ով եւ կարդալ get item-ով։ Մենք նույնպես կարող ենք ուրեմն ջնջենք ինֆորմացիա, այսինքն մենք կարող ենք անենք local storage.remove item, փոխանցելով այն բանալին, որ մենք ուզում ենք ջնջենք, եւ եթե սա աշխատացնենք, ինչպես տեսնում եք, հեսա, ահա, խնդրեմ, այդ ինֆորմացիան անհետացավ, օքեյ։ Այսինքն local storage.set item-ով մենք կարող ենք ավելացնենք ինֆորմացիա, get item-ով կարդանք ինֆորմացիա, remove item-ով ջնջենք ինֆորմացիա։ Հիմա մի հատ կարևոր դետալ։ Եթե մենք անենք set item, hello, նորից եկեք անենք hello world, եւ սա աշխատացնենք, մենք ստեղ տեսնում ենք hello world, չէ՞։ Հիմա տեսեք, ես կբացեմ մի հատ լրիվ ուրիշ tab եւ նորից կգնամ rubmeschian.com, չէ՞։ Հիմա եթե այս tab-ի rubmeschian.com tab-ի application image մտնեմ local storage, տեսնում եք, որ hello world-ը դեռ կա։ Այսինքն ի՞նչ է նշանակում, որ local storage-ը հետիք չի, որ մեզ հնարավորություն է տալիս պահել ինչ որ ինֆորմացիա browser-ի մեջ, այդ ինֆորմացիան browser-ի մեջ հասանելի է տարբեր tab-երից, բայց կարևորը, որ այդ tab-երը ցույց տան նույն կայքը, օքեյ։ Այսինքն եթե ինչ-որ tab, օրինակ armenia.am փորձի կարդալ, չի կարողանա, բայց քանի որ այս երկու tab-ն էլ rubmeschian.com-ի տակ են, domain-ի մեջ են, երկուսն էլ կարողանում են կարդան եւ փոխեն եւ ջնջեն նույն local storage-ի ինֆորմացիան, օքեյ, սա շատ կարևոր է։ Նաև կարևոր է հասկանալ, որ այդ local storage-ը գրվում է հենց այս browser-ի մեջ, այսինքն հիմա ես օգտագործում եմ Chrome, Chrome-ի մեջ է պահում։ Որը նշանակում է, եթե ես rubmeschian.com դուրս գամ ուրիշ browser-ով, օրինակ Firefox-ով, իր մեջ չի լինի։ Կամ եթե ես էլի Chrome բացեմ, բայց բացեմ լրիվ ուրիշ համակարգչի վրա, այդ համակարգչի վրայի Chrome-ը չի ունենա այդ ինֆորմացիան, բայց այս Chrome-ը ունի։ Օքեյ, այդ եղավ local storage։ Նաև կա session storage, որը իրականում տեսքից բավականին նման է local storage-ին, այսինքն մենք ստեղ գրում ենք ոչ թե local storage, այլ
session storage. Եկեք ստեղ գրենք hello mac world mac, զուտ որ տարբերենք իրարից, եւ եթե run անենք սա, մենք կավելացնենք այս ինֆորմացիան, ուրեմն մեր session storage-ի մեջ։ Ահա, խնդրեմ, հեսա, okay? Եվ նույնպես կարող ենք get item-ով կարդալ կամ remove item-ով ջնջենք, այսինքն API-ը, ֆունկցիաները local storage-ի եւ session storage-ի նման են, բայց ինչպես է նա պահում ինֆորմացիան, դա մի քիչ տարբերվում է։ Ուրեմն նայեք, մենք գիտենք, որ local storage-ի դեպքում երկու tab-ից էլ հասանելի է, չէ՞, տարբեր պատողաններից, եթե մենք գնանք նույն կայք, JavaScript-ը կարող է այդ նույն ինֆորմացիան կարդալ, գրի եւ այլն եւ այլն, չէ՞։ Session storage-ում դեպքում այդպես չէ։ Ուրեմն նայեք, եթե ես մտնեմ այս ուրիշ tab-ը, որը eli.meschian.com-ից է եւ մտնեմ session storage, տեսնում եք, դադարք է։ Բայց ստեղ մենք ունենք hello mac world mac, okay? Այդ դետալով local storage-ը եւ session storage-ը բավականին տարբերվում են։ Երրորդ մոտեցումը դա օգտագործել cookies։ Ինչպես են cookie-ները օգտագործում։ Ուրեմն գրում ենք document.cookie եւ իրեն վերագրում ենք հետեւյալ տեքստը։ Այսինքն, եթե մենք ուզում ենք ավելացնենք մի հատ cookie, մի հատ ինֆորմացիա, ասում ենք այսպես, ուրեմն բանալի անունն ենք գրում, օրինակ hello cookie։ Հետո ասում ենք հավասար եւ արժեքը, օրինակ Armenia։ Ինչ որ sense մի բան։ Okay, սա հիմա եթե ես աշխատացնեմ, run, եւ հիմա ստեղ մտնեմ, ուրեմն cookies image, տեսնում ենք, որ ստեղծվել է մի հատ cookie։ Hello cookie-ն դա ոնց որ բանալին է, կամ անունն է, armenian-ը դա իր արժեքն է։ Կարևոր է հասկանալ, որ եթե մենք ուզում ենք ավելացնենք cookie-ներ, այս մեխանիզմն ենք օգտագործում, այսինքն ինչ է ստացվում, որ պատկերացրեք, մենք ուզում ենք ավելացնենք մի 3 հատ cookie, մենք անենք sense 1 2 3, այսինքն ինչ է ստացվում, որ սա ոչ թե վերագրում է այս նոր արժեքը, այլ ավելացնում է։ Այսինքն հիմա եթե ես սա աշխատացնեմ, ինչպես տեսնում եք, կան այս 3 cookie-ները, որ նոր ավելացեցինք, եւ այս cookie-ն, որը նախորդ օրինակում ավելացեցինք, okay? Cookie-ները նաեւ ունեն այդպես հատկություն, որ կարելի է որոշել, թե երբ է այդ cookie-ն անհետանում storage-ից, հա, browser-ից։ Այսինքն մենք ինչ կարող ենք անենք, պատկերացրեք, անում ենք sense մի բան, եկեք ավելացնենք մի հատ cookie, yay, որի արժեքը կլինի okay, եւ կարող ենք որոշենք, որ ուզում ենք այս cookie-ին այսինչ ժամանակ ավտոմատիկ անհետանա։ Ինչպես ենք դա անում, անում ենք հետեւյալը, get storage-ը expires, եւ սա պետք է հղենք հետեւյալին, ուրեմն ստեղծում ենք մի հատ date object, new date, որին տալիս ենք տարին, ամիսը եւ օրը, թե երբ ենք ուզում որ անհետանա, ասենք թե տարին թող լինի 2022, չգիտեմ, հունիսի 1-ին, հա, ինքը ամիսները 0-ով են սկսում, հենց որ 0 1, հա, հետո ստեղ մենք կարող ենք կանչենք դա to utc string, որը սա մենք կվերադասնի մի հատ object, իսկ սա կտեքստավորի իրեն եւ կդասնի այսպես ասած utc ստանդարտով մի հատ text, որը նկարագրում է կոնկրետ ժամանակ, հա, ամիս, տարի, ժամանակ, տա-տա-տա։ Հիմա եթե այսպես անենք եւ սա run անենք, ինչպես տեսնում եք, ավելացավ yay okay, եւ ինքը ունի կոնկրետ expires եւ գրվածա երբ։ Եվ ինչպես ուրեմն տեսնում ենք, որ Հայաստանի ժամանակով, ուրեմն 2021-ի դեկտեմբերի 31-ին գիշերվա ուրեմն ժամը 8-ին այս cookie-ն ուրեմն expire կլինի, այսինքն ավտոմատիկ ոնց որ դուրս կգա, հա, storage-ից։ Այդքան բան, իսկ ինչպես կարող ենք cookie-ներ կարդանք, հետևյալ ձևով, ուրեմն անում ենք document.cookie եւ ինքը մեզ կվերադարձնի text, որի մեջ կան բոլոր cookie-ները, այնպես որ եկեք alert անենք դա, որ տեսնենք, խնդրեմ, եւ ուրեմն այս text-ի մեջի ինֆորմացիան հանելը իհարկե մի քիչ կխացավանք, հա, դրա համար կան բազմաթիվ գրադարաններ եւ առանձին արդեն ստեղծված ֆունկցիաներ, որ կարող եք օգտագործել, որոնց կարող եք փոխանցել ոնց որ cookie-ին եւ անունը կոնկրետ cookie-ի, որ ուզում եք, եւ ինքը հետ կտա ոնց որ արժեքը, okay, ոնց որ ձեռքով պետք չի այդ ամենը գրել, այդպիսի ֆունկցիաներ արդեն կան։ Հիմա ինչով է տարբերվում cookie-ին մնացածից, դե տեսանք, որ ուրեմն cookie-ին նույնպես հասանելի է տարբեր tab-երից, հա, ինչպես տեսնում եք, այսինքն local storage-ի այդ հատկությունը ունի,
Բայց ինքը տարբերվում է մի հատ ֆունդամենտալ ձևով, որ cookie-ները, բոլոր cookie-ները, որ մենք գրում ենք, ամեն անգամ մեր browser-ը ինչ-որ խնդրանք է ուղարկում դեպի server, այդ cookie-ները հետո ուղարկում են։ Այսինքն ամեն անգամ մենք ուղարկում ենք ինչ-որ http get կամ http post կամ որևէ ինչ-որ խնդրանք դեպի server, այդ path-ի մեջ նաև կան բոլոր մեր cookie-ները, որ նշանակում է, որ server-ը կարողանում է այդ cookie-ները կարդա։ Ավելին ասեմ, server-ը այդ cookie-ները կարողանում է փոխել։ Եվ երբ փոխում է այդ փոխված cookie-ների ցանկը, հետ գալիս է դեպի client, երբ որ ինքը պատասխանն է ուղարկում եւ լցվում է client-ի մեջ։ Այսինքն, ի տարբերակ local եւ session storage-ը, որոնք որ ուղղակի browser-ի մեջ գրում են եւ վերջ, cookie-ները գնում են դեպի server ամեն խնշանքի ժամանակ եւ հետ են գալիս եւ թարմանում են ամեն պատասխանի ժամանակ։ Դա նշանակում է, որ cookie-ների միջոցով client-ը եւ server-ը կարողանում են որոշ չափի խոսել։ Այսինքն ինչ է ստացվում, որ server-ը, երբ որ ստանում է ինչ-որ path-ed, ինքը կարողանում է cookie-ների մեջ ինչ-որ ինֆորմացիա գրել, որպեսզի ապագայում, երբ որ ինքը ելի path-ed ստանա, ինքը կարողանում է այդ cookie-ների մեջ կարդա այդ cookie-ները եւ ասի, «Ա, մի ոպե, այդ նույն մարդուց է, ում հետ ես խոսում եմ, այդ նույն client-ից է գալիս, որին այն ժամանակ պատասխանել էի»։ Եվ շարունակի այդ խոսակցությունը, օքեյ։ Այսինքն cookie-ները բավականին հարմար են եւ շատ կարեւոր են web development-ի համար։ Ապագայում մենք կտեսնենք, թե ինչպես կարելի է ուրեմն cookie-ները օգտագործել, որպեսզի ստեղծել session, այսպես ասած ինֆորմացիա server-ի վրա, որը պահվում է, որպեսզի հիշի ինֆորմացիա ամեն client-ի մասին։ Այդ թեմաներով մենք խոսանք ապագայում, բայց կարեւորը որ հասկանաք, որ ուրեմն client-ում կան հիմնական 3 method, թե ինչպես կարելի է ինֆորմացիա պահել browser-ի մեջ, local storage-ը, որը ծավալով բավականին մեծ է եւ կարելի է պահել այն ինֆորմացիա, որը հասանելի է տարբեր tab-երից, session storage, որի ծավալը ավելի փոքր է, քան local storage-ը, բայց որը միայն հասանելի է այդ մի tab-ից, մի պատոհանից, եւ կան cookie-ներ, որոնց ծավալը շատ ավելի փոքր է, որովհետեւ ամբողջ ինֆորմացիան, որ մենք լցնում ենք իր մեջ, ամեն խնդրանքի ժամանակ հետ է գնում դեպի server-ը եւ վերադառնում է։ Okay։ Այդքան բան, հույսով եմ այսքանը բարձր, մենք շուտով կհանդիպենք։ Առաջ։